Տիկնայք եւ պարոնայք, եթերում ներսալի գիշերային շոուն է։ Մենք զով լրված ենք ու առաջարկում ենք, որ դուք էլ միանաք մեզ ու վայելեք գիշերը։ Շուտով մեր տաղավար կներխուժի համազգային թատրոնը, արտավազդակիր, փառատոնալկստված, հանդիսատեսա Էրեսարած, սիրված դերասանուհի Տաթև Ղազարյանը ու կինոներից անհայտ դերասան Նարեկ Բաղդասարյանը կդառնան գիշերվա աստղերը։ Իսկ ներսում մեկ աստղ է վառվում, կանանց սիրելի, հմայիչ, չաղկալ ու անկրկնելի այսօր Ավետիսյանն է։ Այն օրն էլ ասեցի, հետևեք նրան Ինստագրամում և սրտիկներ դրեք։ Բարի երեկո, եթերում ներսարի գիշերային շոուն է, ձեզ հետ եմ ես, Ներսես Ավետիսյանս։ Եվ այսպես, Ինդոնեզիայում արգելվում է մեռնել 5-7 օրը։ Պատկերացնում եք, խեղճ Մահամերձ պապիկը իր վերջին խոսքերն է ասում, հրաժեշտ է տալիս երեխաներին ու թոռներին, նրանք էլ փոխարենը լացեն, իրար ցավակցեն, սկսում են օրը ճշտել։ Պապի, լսվասի չգնաս։ Երեխեք, այսօր ինչ օր է, 5-7-ի, ո՞նց 5-7-ի։ Պապի, չգնաս, մի օր էլ սպասի, այսօր 5-7-ի է, չես կարող մահանալ։ Պապին էլ, վայ, բա ո՞նց էի մոռացել, երեխեք ջան, իմանայի, 3 կմահանայի։ Դե լավ, թողնենք, թող մնա կամ ուրբաթ, կամ էլ շաբաթ կիրակի անցնի, նոր կմահանամ։ Չեմ հասկանում, սա ինչ օրենք է։ Առաջարկում եմ հանգիստ թողնել այս հիմար օրենքները, վերադառնալ ներսի դուրս, որպեսզի տեսնեք, թե ինչ թեժ գիշեր է մեզ սպասում այսօր։ Գնացինք։ Բրավո, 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 շատ շնորհակալ եմ տղեկ ջան, որ գրկին էստեղ եք, Արտուր Բուրնուչյան and Friends Band-ի բոլոր տղեկը ինչպես միշտ ինձ հետ տաղավարում են։ Իսկ ես ձեզ տեղեկացնեմ, որ Արմաս ընկերությունը հիմնադրվել է 2007 թվականին Արմենակ Ասլանյանի կողմից, ով 180 հեկտար ամայի տարածքը վերածել է շքեղ խաղողի այգիների։ Ընկերությունն ունի իտալական վերջին սարքավորումներով հագեցած գործարան, որը դասվում է աշխարհի մակարդակով լավագույնների շարքին։ Արտադրվում է 9 տեսակ արմասգինի, իսկ վերջերս շուկայում հայտնվեցին նաև Արմասի կողմից թողարկված կիրկ գինիները։ Արմասի բարձրորակ եւ նրբահամ գինիները արտահանվում են տասնյակից ավելի երկրներ եւ արդեն հասցրել են նվաճել բազմաթիվ մրցանակներ գինու ոլորտում իրականացվող աշխարհի ամենահեղինակավոր մրցույթներում։ Իսկ հիմա վարկյան նրանց արդեն ինձ հետ տաղավարում կլինեն իմ հյուրերը, բայց ես ուզում եմ նրանց հաջողությունը անպայման շնորհավորել եւ ես դա կանեմ Արմասի ռոզեով։ Դեռ չեմ ասում հյուրերս ովքեր են, վարկյաններ անց դուք կիմանաք ընդամենը։ Շատ չլցնեմ, որ չարփեն, մի քիչ ինձ պատմեն իրենց հաղթական արկածներից։ Դուք ինչպես հասկանում եք, բաժակներից իմ հյուրերը շատ են լինելու։ Մի քիչ էլ ինձ Եվ այսպես, այսօրվա իմ հյուրերն են բեմական արվեստի մաեստրոներ, դերասանական խաղի վարպետներ, թատերական գործունեության գայլեր, դիմավորեք Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասաններ Տաթև Ղազարյան և Նարեկ Բաղդասարյան։ Համեցեք։ Բարի երեկո։ Այդ ինչքան լավ ներկայացրեցիք մեզ։ Ճիշտ ասած, ես մտածում եմ, որ մենք պիտի այստեղ ավել դարակ ավելացնենք, որ ձեր 800 000 միլիարդ արտավազները տեղավորվեն։ Այդքան Տուր Տաթև ջան։ Խնդրեմ։ Այս բաղձալի արձանիկը, որ ես ու Կիրակոսյան Անահիտը Կիրովականի հերոսուհի, տենց էլ կյանքում չենք կպել նույնիսկ այս արձանները։ Դեռ համազգային թատրոնի դերասանները ինչքան կա տանում են տուն։ Չեմ հասկանում այդ
տենդենց, հա, բայց ես առաջարկում եմ փոխել ուրեմն արտավազդիկներին իհարկե արմասի ռոզեներով։ Իստու՞մ է դուք դեմ չեք մի ժամով։ Մի ժամով։ Բացարձակ դեմ չենք, շնորհակալություն։ Դե պատմեք, ես ուզում եմ այդ գաղտնիքը իմանալ, հա։ Քանի տարի արդեն ես ու Կիրակոսյան Անահիտը պայքարում ենք այս բաղձալի արձանիկի համար։ Նարեկ ջան, դու տենց Շամշադինից եկար, հա, միանգամից։ Չէ, այդքան էլ միանգամից չէր, ես ճիշտ է երկրորդներ, բայց մինչև առաջինը մի 4 անգամ ինձ էլ չեն տվել, այնպես որ հա, տենց միանգամից չի եղել։ Ես դու տխրում էիր։ Թե Ղազարյան Տաթևը ասում էր, որդիս։ Ղազարյան Տաթևին մոտել է այդպես, հինք, վեց անգամ չեն տվել։ Յոթ անգամ չեն տվել, հետո են սկսել տալ։ Տենց թվում ա թե Ղազարյան Տաթևը միշտ եկել ա վերցրել գնաց։ Չէր բացվում, չէր բացվում, մեկ էլ բացվեց եւ չփակվեց, հա, ինչքան հնարավոր էր ունենալ դուք ունեցաք։ Լավ, ճարպագունդը, փամփլիկը ներկայացումից ինձ պատմեք, ես նայել եմ ներկայացումը, սուպեր տպավորված եմ, ուղակի վայելել եմ ամբողջովին ու շատ արդիական աշխատանք ու սուպեր ներկայացում, նախշնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ամիս նրանց, ես դա արդեն թատրոնում արել եմ, բայց ուզում եմ, որ հեռուստադիտողի համար եւս պատմենք ներկայացման մասին։ Դե գայ, որպես գայլ դու պատմեցի։ Գայլերից ես։ Արտավազդի գայլ։ Դե Փափլիկը մեր վերջին ներկայացումներից է, մեր շատ սիրելի ներկայացումներից, եւ սկսել է արդեն իր ճանապարհը, կարծես թե ավելի միջազգային ասպարեզներում, մեծ հաջույքով խաղում ենք եւ իսկապես հանդիսատեսի կողմից շատ սիրվեց ներկայացումը հենց միանգամից, չնայած բեմադրված էր 19 թվականի վերջին, այսինքն դեռ COVID-ից եւ պատերազմից առաջ, բայց զարմանալիորեն այսօրվա հնչեղություն ունեցավ ներկայացումը, կարծես թե պատերազմից հետո ընդհանրապես գրված լիներ այդ պատմվածքը, չնայած որ Գի դը Մոպասանի գրվածքներից էր։ Մեծ հաճույքով խաղում ենք, լեփլեցուն դահլիճներ են եւ անընդհատ զանգում են թատրոն հարցնում, «Էլ երբ կա, էլ երբ կխաղանք»։ Ու արդեն ունենք շատ-շատ հրավերներ տարբեր երկրներից, փառատոններից, պատրաստվում ենք արդեն դրանց մասնակցել։ Մի հատ գնացիք շատ սուպեր փառատոն, որի մասին կխոսենք մի քիչ հետո։ Այն շատ հետաքրքիր է հենց ձեր ստեղծագործական process-ը, հա, համազգային թատրոնում, որտեղ վերջին տարիներին համազգային թատրոնը բավականին փոխել է իր ոճողությունը, մտածողությունը, հենց որպես թատրոն շատ այլ կերպ է ներկայանում, ողջունում եմ Նարինե Գրիգորյան եւ Արմանի Նավասարդյան, իմ ավակ ընկերներին շատ սիրելի։ Հիմա ինչպիսին է ստեղծագործական մթնոլորտը։ Այդ էլ թող մյուս գայլը պա։ Հիմա այնպիսին է, ինչ որ է այս երկու տարի, այսինքն շատ ակտիվ աշխատում ենք, շատ ակտիվ, նույնիսկ արձակուրդ չենք գնում, կարելի է ասել։ Հիմա աշխատում ենք մի երկու ներկայացման վրա, այդպես, հիմա եւ առաջկայում դե պատրաստում ենք էլի գնալ շատ կարևոր տեղ։ Ո՞նց ընդունվեց Փափլիկ ներկայացումը։ Ես սպասում էի, որ հաջողություն կունենա ներկայացումը դրսում, բայց որ այս աստիճանի հաջողություն իհարկե ոչ մեկս չէինք ակնկալում, որովհետև այդ փառատոնը, Չեխովյան փառատոնը ինքը շատ բարձր կլասի փառատոն է, այսինքն եթե աշխարհում կան 3 լավագույն թատերական փառատոններ, մեկը Չեխովյան փառատոնն է։ Ոնց որ կան, օրինակ կինոյում նույնն էլ Չեխովյան փառատոնը թատերական ասպարեզում, դե վերևից ենք բռնել մի անգամ։ Այդքան արտավալ դա Չեխովյանը։ Ու այդպես իրական ներկայացումը շատ շատ բուրըն արձագանք ունեցավ, շատ մի ձևի ժպտում ես, կարողա շատ եմ գովում։ Չէ, ես հիշում եմ քո ջրազիկ կերպարը, արդյոք ես ուզում եմ հասկանալ քո կերպարի մասին ինչ արձագանքներ եղան։ Տեսարանի վերջում ծափահարություններ հնչեցի Մոսկվայում։ Երևանում էլ, երբ ես համազգային թատրոնում դիտում էի։ Ու ինձ շատ հետաքրքիր էր, ես այդ պահին միշտ կուլիսում եմ լինում, ու Մոսկվայում սենց լարված սպասում եմ, տեսնես էստեղ էլ ծափերով կգնա տեսարանը, ու պետք է նշեմ, որ մոսկովյան հանդիսատեսը շատ շռայլ չի այդ հարցերում, ավելի զուսպ է։ Տեսարանը վերջացավ, ծափերը գնաց, սենց հանգստացանք, հասկացանք, որ հաջողության գծի վրա ենք արդեն։ Այո։ Նարեկին կորցրեցի։ Եվ Տաթև, ինձ նաև շատ հետաքրքիր են ձեր զգացողությունները։
Գլխավոր դերը ձեզ է բաժին հասել։ Այո, ի երջանկությունից մեծ ուրախությամբ խաղում եմ դերս եւ իրոք շատ վախվորած գնացինք փառատոնին, նախ իսկապես ամենավերևից սկսեցինք, էլի տենց քայլերով պիտի հասնեինք ուծե եւ առհասարակ տարիների ընթացքում էլ միշտ մի գործ անելիս ասում ենք, «Ո՜, այնքան լավը լինի, որ Չեխովյան փառատոն գնանք», բայց սենց համարյա անիրականանալի երազանքի պես էինք խոսում, բայց երևի խոսքը ուժ ունի իսկապես ու մենք հայտնվեցինք Չեխովյան փառատոնում, հիշում եմ երբ հրավերը ստացանք փորձեինք անում Նարինեի հետ ու զանգեցին իրեն բան եւ հեռախոսով ասացին, որ դուք հաստատվել է, դուք հրավիրված եք Չեխովյան փառատոնի, փորձը պրավալ տվեցին, գոռում էինք թատրոնով մեկ վազում մեր ուրախությունը կիսելու բոլորի հետ։ Գնացինք խմելու։ Էլ արեցինք, հետո չեմ հիշում ինչ եղավ, մեկ էլ հայտնվեցինք Մոսկվայում, հանդիսատեսը շատ լավ իսկապես ընդունեց, եւ ոչ միայն հանդիսատեսը, առհասարակ դահլիճի կեսը թատերագետներ էին, ռուս թատերագետներ, որոնք ծանր ժպիչկա, պարոն Հակոբյանը ճիշտ է ասում, թատերագետները ասում են, այսպես են նստում, ներկայացումը նայելու, որ հանկարծ ծապ չտան, ինչքան էլ լավը լինի, էլի պահում են այսպես, բայց մերոնք շատ-շատ ոգևորված այն փաստորեն, որ կարողացան ծափարել նույնիսկ ոտնկայս եւ 5-ից 7 րոպե չէր դադարում։ Մենք գնում էինք կուլիսներ, նայում էինք իրար, չի դադարում ծափարությունները, նորից բեմ։ Իրոք անբացատրելի զգացողություններ են։ Ես կուզեմ, որ յուրաքանչյուր դերասան, իսկապես ցանկանում եմ մեր հայ յուրաքանչյուր դերասան ապրի այդ բերկրանքը, որը մենք ապրեցինք Մոսկվայում։ Շնորհակալություն։ Շատ շատ շնորհակալ եմ, Տաթևին, իրականում որ լսում եմ Տաթևին տպարությունը, որ մուլտ հերոսներից մեկը ինձ պատմում է հենց հիմա Չեխովյան ֆեստիվալի մասին, որտեղ Տաթևի ձայնը իմ մանկության ձայներից է, որ ես լսել եմ շատ շատ։ Ասենք Նարուտոն գնացել է։ Նարուտոն գնացել է Չեխովյան ֆեստիվալ ու ինձ պատմում է։ Շատ լավ Տաթև ջան, հուսով եմ մի օր մեր մոտ էլ գարուն կգա, իսկ ձեզ էլ հեռուստատեսողները ասեմ, որ օրինակ ես ու մեր հյուրերը այս տաղավարում մեզ զգում ենք ինչպես մեր տանը։ Գիտեք դա ինչից է։ Քանի որ տաղավարը կառավարել է Ashley Home Store կայքի սրահի թույն թիմը, գժական ու հարմարավետ կայքով։ Գնում եք Ashley Home Store ու դիզայներների թիմը ձեզ էլ է օգնում անվճար տունը ճաշակով կառավարելու հարցում։ Իսկ հիմա կարճ դադարում եմ եթերում։ Համազգային թատրոնը համազգային գիշեր է կազմակերպել։ Շուտով, շատ շուտով Ստեփան Ղամբալյանն ու Բարշամ Գևորքյանը կլինեն ներսում։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն եւ մեր գործընկերն է Դիլիջան Գարեջուրը։ Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկում Դիլիջանում անմիջապես բնության գրկում է գտնվում Գարեջրի այս գործարանը, որը սպառողին է ներկայանում Գարեջրի միանգամից 5 տեսակներով։ Համարակալված ու նոր ոճով ներկայացող Դիլիջան Գարեջուրը արտադրվում է հենց քո համար, Դիլիջան, քո Գարեջուրը։ Եվ ինչ կշարունակեմ զրույցը իմ շատ սիրելի դերասանների հետ, առաջարկում եմ տեղափոխվենք Գառնի, որտեղ ես միշտ խոսում եմ տատերիս հետ ու լսում նրանց հետաքրքիր պատմությունները։ Դիտենք միասին ու շարունակենք։ Ներսարի գիշերային շոուն է եթերում, ես Գառնիում եմ տատերիս մոտ, ինչպես ձեզ խոստացել էի, տատերս արդեն հիշում եք նրանց, տեսել եք, ծանոթացրել եմ ձեզ նրանց հետ։ Եվ մի անգամից ո՞նց ենք, տատիներ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Տրամադրությունը։ Լավ, մարտական։ Ու դու չես մրցում, դες ձանը բողոք է։ Չի։ Էլի բերեցինք շալեկցինք վերը։ Չի, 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 ես ու զալույթ այդ։ Գայլա ինի։ Մալա գայլա։ Դու ես ամենամեծը ստե։ Այնքան։ Հա։ Հա։ Բայց արքան կողի պատը։ Դժգոհությունն է։ Էլ հարգան չի խոսա։ Մակո հարգան չկա։ Ինչ հարգան։ Բայց ի՞նչն է, այդ հարգանքի առումով, մեծերին դեպի ի՞նչ եք կարծում, ո՞նց է երիտասարդությունը դեպի մեծերին։ Շատ լավ, շատ լավ։ Կան լավ երիտասարդներ, որ լավ են, մեծերին կան լավ են հարգում։ Շաղուել հարգում են մեծերը։ Չի՞ քանի ասեց ու տա։ Հետո դա է, հետո գլխից չսարքես, ալո, չասես ներսում տարան ինձ։ Չէ, չէ, նայ տարան դուժի։ Փիլի տանը ջոկողություն անեմ։ Դարի մի խոսա, չդանա գրել։
Այս ալո, հասում ես էլ չեմ խոսա, հետո էլի բոցրես ալո։ Ոսա կանը նայեք։ Միկրոֆոնի հետ։ Մեր ձայնը ռեժիսորը դուրս չի գալի։ Չի չի գալ, մերն եմ ձան, չի չի գալ։ Հիմա կար։ Սողները մեր շուտերում պոխի հետո։ Ես ուզում եմ մի քիչ խոսանք նոր սերնդի մասին։ Նոր սերնդի աղջիկների մասին, այն անգամ Ջուլիկ տատին ու Սվետ տատին հարցրել եմ, բայց ձեզ հլը չեմ հարցրել։ Այն հիմա, օրինակ, այս սրանց մեր էչ լիքը տենց բաներ կա, լիքը փոխվել են աղջիկիքը, ուրիշ ձև են ձեր ժամանակ, լրիվ ուրիշ էին, հիմա ուրիշ էին, ուզում եմ օրինակ դուք ձեր վերաբերմունքը, ձեր կարծիքը։ Ժամանակակից աղջիկներին, դու իրանց շարժու ձևը իրա ձևով է թաց, դու չես կարա ստիպի, որ փոխվի քո խին բնավորությամբ։ Հիմա դարը փոխվել է, մենք էլ իրանց հետ հարմարվում ենք իրա ձևով։ Արդեն հարմարվում ենք։ Եկեք նաև խոսենք գյուղ ու քաղաք։ Քաղաք։ Ճայելության մասին, հա՞, տարբերությունը։ Օրինակ Գառնին շատ տուրիստական զբոսաշրջային գյուղա, մենք շատ-շատ ենք տեսնում, որ ոչ միայն մեր գյուղից երիտասարդների մարդկանց են, նաև դրսից եկած, քաղաքից եկած, այլ այդ տարբերությունը տեսնում եք, գյուղի ջահելությունը և քաղաքի ջահելությունը։ Շատ, գյուղացին էլ հելը քաղաքություն ձերը, շատ տարբերությունը, շատ քիչ է, � Այն նման շուժապատը նույնից հակնում, նույնից մանակալում, նույն ձևով է։ Գյուղացին չի տարբերում քաղաքացուց։ Գիտես ոնց, քաղաքը, գյուղը տարբերություն կա, ինչի համար, քո չասեմ ջահելի մեջ է տարբերություն չկա, ջահելի մեջ էլ կա, բայց գյուղը, քաղաքը մեծ տարբերություն կա։ Չէ, ասեմ ինչի, այս տուրիստական վայրը մերը։ Մեր ամբողջ ամեն ինչը մեր աղջիկը ավելի շատանան պետք է հագնեմ ունագեցում չափտե հայնաթար։ Նա մի հատ ճիշտ ուզեմ իմ կոմից է թոր։ Չի ուզեմ։ Խորցին չեմ տիկան։ Ոչ չես։ Յա, անցա տանկամ ես տես։ Յա, բայց վեկաստե չեր։ Յա, նկարվել։ Ոչ։ Ուրը։ Ոնո չնդի եթե շատեր տնի։ Հայքեն էր, գիվուն էր, պանն էր, որևն էր, ես ու էր էր։ Մի անգամ տեսել ես խարսին բայտ հմզել։ Հիս հավտ տանեմ, դու էր եկար խարսը խետը չեր, որ նկարախանում է։ Մյուսին, մյուսին, բերեմ խետը։ Հախա։ Այսօր քննարկումը լուրջ ստացվեց ու շատ հետաքրքիր։ Շատ շնորհակալ եմ ձեզ տատիներ ջան, որից որ եկաք, նստեցիք հետս այս արգոնում։ Ապրեք, տատիներ ջան, իսկ մենք վերադառնում ենք ներս, տեսնենք, թե ինչ է կատարվում ներսում, շնորհակալություն, ես տատերիս հետ էի Գառնիում։ Հավատացեք, որ տատերս միշտ սենց բոց պատմություններ են ինձ պատմում, երբ գնում եմ Գառնի։ Եվ այսպես, բարեկամներ, ներսարի գիշերային շոուի գործընկերն է Արարատ գրուպը, իր հանքային գազավորված և չգազավորված բնական ջրերի տեսականիով, որոնք ներկայացված են աշխարհի տարբեր երկրներում՝ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Չինաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, Շվեյցարիա և Ռուսաստանի Դաշնություն։ Այսպիսով Արարատ գրուպը նաև հնարավորություն է ստեղծում օտարերկրացիների համար վայելելու հայկական անմահական բուժիչ ջրերը, քանի որ ինչպես բոլորս գիտենք, առողջ ջուրը ամբողջ աշխարհում լուրջ խնդիրը և առաջնայիններից է։ Արարատ ջուր, ավելին քան ջուր։ Ես սկզբից մինչև ձեզ հրավիրել ասել եմ հեռուստադիտողին, որ մենք այստեղ մի քանի հոգով ենք լինելու, ոչ թե երեք, ավելի շատ։ Ինչ եք կարծում, ճիշտ ժամանակը չի, որ մեր թիմը ամբողջանա։ Ճիշտ ժամանակը։ Չեմ հասկանում։ Եվ այսպես էլ հեռուստադիտող դիմավորեք Սո Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասաններ Վարշամ Գևորգյան և Ստեփան Ղամբարյան, ներս եկեք տղերք ջան։
հնարավոր են, առանց կամերա չեն կարող, առանց արտավազ չեն ու։ Ստեփ էջի համար որ մի քիչ ֆոլոուերները շապելա։ Ես քեզ Ստեփ։ Օ, մերսի։ Ես քեզ խոշ։ Մերսի։ Ես արտավազը բայց ումնա։ Ես էլ չգիտեմ, ճիշտ ասած, ինձ հետ էր հետաքրքրում, ուզում էի հարց։ Արդեն մոռանում են, այնքան շատ ունեն։ Չէ, դե իրենց պարզ էլ, ամեն մեկը իրեն էր բերել։ Մենք էլ ներկայացման արտավազն ենք։ Ներկայացման արտավազ։ Քանի որ Վարշավա չի ներկայացման։ Չէ, քանի որ մի քանի ներկայացում է արտավազ ստացել, դրա համար չգիտեմ որը։ Ես նստեմ որ Երևան։ Չգիտեմ, ես արդեն դարմանում եմ, որ դուք հետս խոսում եք այս քանից հետո։ Եթե կորի էլի ունենք։ Շատ եմ։ Տղեք, բայց Տաթևը ասաց, որ դուք չունեք, էլ էս ինչ, ուրեմն ստեղ ինչ-որ մի բան են չի, հա, Տաթև ենք ծանոթ կամ բարեկամ արվեստ է։ Եվ Արշամ, դե չի աշխատի։ Յուրաքանչյուր մրցանակ, դա մեր բոլորի։ Բայց ներկայացման մրցանակը արդեն բոլորի։ Լավ, ձեր կենացը, ձեր թիմի կենացը, ձեր թատրոնի կենացը։ Շատ հաճելի է։ Ապրեք, ես շատ շատ ուրախանում եմ ձեր հաջողություններով։ Անընդհատ հետևում էի նաև, երբ դուք Մոսկվայում եք, ինչ էր կատարվում, այնտեղ տեսնում էի, որ հենց Չեխովյան ֆեստիվալից շատ կարևոր դեմքեր անընդհատ շատ սիրուն մեկնաբանություններ էին անում, մերոնք են, բայց այս արտավազների պահ չեմ հասկանում, ոնց է։ Մեկա չես հասկանում, Չեխովյանից հետո էլ չհասկացա։ Խանգարում, այս ես ինչ-որ ձևով։ Նար ջան, այդքան… Այո, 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 ծով իրար չէ տալի։ Այո, ես կարծում եմ, որ դես հերսը հասկանում ես, որ մեր թատրոնում իրար դա բնական է։ Չէ, կարծում եմ, որտեղ նոմինացիաներն էին այդքան այդ պատճառով։ Թե չէ կարող էր ավելին լինել։ Դե իհարկե սա կատակը անպայման ուզում եմ նշել, որ մենք շատ դրամաբանական ենք մտնում այս ամենին եւ նորմալ է մեզ համար։ Կարծում եմ ամեն շատ լավ է այսքան։ Այո, շատ լավ, Արշամ։ Եվ ներկայացումը հիշելով քո կերպարին համապատասխան, մի քիչ դու մեզ պատմ, մի քիչ երկար պատմիր։ Դե ինչ եղավ, ոնց եղավ։ Հանդիսատեսին ասեմ, կամ հերոստատիտողին, ով այս ներկայացման հանդիսատեսը դեռ չի եղել, այնտեղ իմ կերպարից ասեմ, որ պարզ լինի, հա։ Ես լրիվ չբացեցի ճակերտները, դու արդեն դու գիտես ինչքանը։ Հա, դե նկարագրում է հիմնականում այն, որ կատարում է գրողն է, ով ում ասացն է լինում կամ ում ինչ-որ լինում է, գրում է, այսպես շատ հետաքրքիր կերպար է և հենց սկզբից օրինակ նկարագրում է, հա, հեղինակը, բայց ամեն ինչի հետ կապը, օրինակ եղանակի հետ, եղանակի հետ։ Սպասեց, բայց Ստյոպը գիտես, ահագին սպասեց, մի րոպե սպասեց, դրեմ էլ ինչ ասել, հա, ասա, անընդհատ ուզում եմ ասեմ, որ շատ հաճելի տաղավար է ձեզ մոտ։ Շատ շնորհակալ եմ տղեկ, իրականում, ես էլ շատ շատ սիրում եմ բոլոր տաղավարները, ներսի և ներսի և ներսի դրսի, Ստեփան, Ստեփան ջան, ես ներկայացման անձի հերոսն եմ, ոնց է կոչվում։ Հակահերոս, բայց հակահերոսը շատ սիրված հակահերոս ես։ Հա, ես նայել եմ ներկայացումը ու զգացել, որ համ ես եմ շատ սիրել եւ համ էլ վստահ եմ հանդիսատես։ Դե ուրեմն մնում դու սիրել։ Կերպարիս կողմից։ Բա ինչի գնացի։ Վերջում։ Ինչու։ Ինչու ամոզվեցի։ Հա, բայց դու հակահերոսներ ու քեզ հանդիսատեսը շատ սիրեց, Ստյոպ, ես էլ շատ սիրեցի կերպարը։ Ես այդպեսին նամ ինչ շատ են սիրում։ Տենց վատ բաներ են նումա, հա, ինչու բաներ շպրտեն։ Անգամ վատ բաների դեպքում էլ են սիրում։ Մենակ դու չի սիրեցիր, հա, տատ։ Չեմ կարող, երբեք։ Բայց հետո մեջըտ ինչ-որ բան մնում, հա, տատև Ստյոպի նկատմամբ։ Չէ, իրեն շատ եմ սիրում։ Հա։ Ես գնում եմ, որ գնում եմ տենց վերև, տենց տեսարան կա, որ գնում եմ իր մոտ, այնտեղ ինքը սուրճ ա դրել, կոլայ ա դրել, ու սպասում ա ինձ, մենք նստում ենք, սրճում ենք, զրուցում ենք, այս հանդիսատեսը ինչ էր ա մտածում, հանդիսատեսը, կոնյակով սուրճով բան, խեղճ աղջիկը ինչ բան, տենց այն ինչ մենք սուրճ ենք խմում, այդ մեզ համար էլ էր նորություն, այնտեղ ժամանակ չարչարվում են, այն կուլիսային խոսակցությունները, որ ասում են կուլիսներում ես իմ ինչ էր ա կատարվում, իրականում չէ, ոչ մի բան չկա, էլ նույն կոֆեն են խմում։ Չէ, հա։ Չէ։ Ես բեղերը կապված են բեղերը կոնն։ Ինչ, հա։ Եվ արդեն մի քանի ամիս։ Իրականում շահ շատ եմ սիրել ես դերես ու դրա համար միշտ փորձում եմ տենց լինեմ։ Գերմաներեն բառեր ասում ես առօրյա կյանքում։ Հիմնականում խոսում եմ գերմաներեն։
Որ ասեմ դերի տակա մնացել ես։ Հիմնականում գերմաներ են։ Հրաշալի ակցենտով։ Այ ժողովրդին հարցեցի ձեզ։ Ձեզ եւս հարցնեմ, հա։ Այդ ստեղծագործական փուլը ներկայացման ու այդ ընթերցանություններ, հետո փորձասենյակ, բեմի փորձեր, ոնց էր ասում այդ ամեն ինչը, որտեվ շատ խող թիմը հավաքված, հա, ցենց շատ кайֆ թիմը հավաքված դերասանների։ Ես պատկերացնում եմ ինչ չէրա եղե։ Ա, չես էլ պատկերացնում։ Բաժան։ Դե առհասարակ սիրեցի այդ աշխատելը շատ դժվար է։ Ում դե բարթա։ Հետո ապրի դերասան ելնես, որ կարողանաս այդ աշխատես էլի, էդ էլ կա։ Նախ ընթերցանություններ չի եղել։ Ընթերցանության փուլ չենք ունեցել, որովհետև հա պատմված է։ Էդ էլ եք ծախե ժողովրդի վրա, չէ՞ դուք տես բանել եք անում եմ, որ։ Չէ, չէ, չէ։ Իսկ բանը, այդ ընթերցանությունները, որ ծախում եք, ինչ առնում եմ, պիտի ծախես։ Դա համար փորձ են ավել, թե էլի բանը, փորձի փող են գրում։ Մեզ դը չէ, հանդիսատեսը։ Չէ, դա մեր աշխատանքի մեջ մի մասնիկն է կազմում, այնպես որ այն մեծ աշխատավարձի մեջ տեղավորվում ամեն։ Իսկ ես միանգամից արգործական հարցերով չեմ հետաքրքրվում։ Ես միայն պատմում եմ։ Մի հատ ասեմ, Վարշամ ինչքան մեղքեր Մոսկվայում, որովհետև իր դերը դե արդեն ասեցին կերպարը, հեղինակն է պատմում, այնտեղ ներկայացման ընթացքում բերում է մեզ ապսեններն է բաժանում, գինի է բերում, բաժակները, բան, այդ ամեն ինչին Մոսկվայում գումարվեց նաև դեկորը դնել, հավաքել, ռեկվիզիտը, ռեկվիզիտներն էր ինքը։ Մենք ընդմիջման էին գնում, ինքը ընդմիջման ժամանակ ողջ բեմը ծան խաղաց լավանցի մեջ։ Բանարեկը քեզնից բավական երիտասարդ չէր մտածում կերպարի էստ իր դերի բան բարակություն էինք նաև այդ էր խնդիրը, բայց դուք ասել եք որ գնում ենք Վլադիվաստոկ։ Չէ, սա կասենք գնում ենք Վլադիվաստոկ։ Հիմա իրականում հենց սեպտեմբերին այնքան լավ անցավ, այնքան շատ հավանեցին, որ աշխարի լավագույն 7 թատրոններից հավաքված խումբը մեկնում է բան Վլադիվաստոկ։ Մեկը մենք ենք։ Դա նոր փառատոնն է, Եվգենի Միրոնովի հիմնած փառատոնն է։ Մի հատ էլ տենց լավ բան, որ իր հետ շփվելու ենք, այնտեղ ենք լինելու եւ առաջին անգամ է լինելու Խաղաղ Օվկիանոսյան առաջին միջազգային փառատոնն է, որտեղ լինելու են աշխարհի 7 լավագույն թատրոնների լավագույն ներկայացումները։ Համազգային ընդունելություն չունի տենց։ 7-ից մեկն էլ մենք ենք լինելու։ Միշտ դռները բաց են։ 7-ն էլ դուք եք։ 7-ից 1։ 7-ն 7-ն 1 եք։ Հա դա այդքան արտավածից հետո բարձ է, որ ցենց էլ։ 6 արտավաս, 7-ն 1։ Հիմա պատրաստվում ենք այդ փառատոնի, բայց դրանից բացի էլի մի քանի երկրներից հրավերներ արդեն ստացել ենք, բայց առաջիկա իրականացվելիքը Վլադիվաստոկն է։ Ու Ջեյմս Թիերենը լինելու է այնտեղ, ով Չապլինի թորնա ու ֆանտաստիկ տիպա է։ Իրա թատերախմբով։ Լավ եք ապրում, գնալու մենք։ Հազար անգամ ներողություն։ Չապլինի թորնա մենք ենք, տենց էլի ոնց։ Ժենիան Միրոնը։ Ես այդ բոլորի հետ պետք է գնամ նոր ծանոթանամ։ Ես էլ չգիտեմ։ Ոչ, աշխես Վարշա։ Ես չեմ խառնում այս այդ թրիչկներ բան։ Չէ, դա ստեղծագործական հարց, այսինքն մշակութային մարտիկ են կծանոթանամ իրենց հետ։ Չեմ զլանա։ Այո։ Բայց տեսնես ինչ ասում են բան։ Հիմա մեծամիտի կերպարի մեջ։ Վարշամն էլ ալինա ոչ թե։ Թե չեմ։ Դուք բավականին երկար ժամանակ նվիրում եք համազգային թատրոնին ձեր առօրյայից, բայց հասցեմ կներեք, մի անգամից ասեմ, շատ ճիշտ եք, ես երբ ներս մտա, զարմացած էի, որ իրենց նստած են տեսնում, որտեղ իրենք միշտ փորձ են անում։ Միշտ այդ թատրոնում երբ տեսնեմ, բոլորը ինչ որտեղ փորձ են անում, աշխատում են շատ եւ ինչպես դու ասացիր, շատ ժամանակ ենք տրամադրում թատրոնին։ Ահա։ Այ այդ ամեն ինչի հետ մեկտեղ զուգահեռ, հա, խոսենք նաեւ մյուս նախագծերի ու ուրիշ ստեղծագործական ուղղությունների մասին։ Կինո, ստուդիաներ, ռադիո։ Ստեփանը ամենաշատը Ստեփանին ու Վարշամին եմ տեսել ֆիլմերում։ Ձեր ճոստից չեմ սխալվում, չէ՞։ Չէ, մանկավարժականում սխալվում եք, ես նաև ֆիլմերում չկամ։ Ոչ մեն արդավայս ճունը։ Դեն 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 բայց դու մի հատ չէ, ես շատ երջանիկ եմ, կարող ես ցույց տալ, մի հատ բան ունես, չէ՞ դու։ Բայց ես քեզ տեսել եմ, ես քեզ տեսել եմ, չէ՞։ Այո, իհարկե։ Հա։ Ընդհանրապես ցանակը ձերքում ինչ, հա։ Սա ես հատուկ բերել եմ Չեխիայի փառատոնից, սա այն Քան
Վերադառնանք նախորդ թեմային, նաև, հա, խոսենք կինոարտադրությունից, օրինակ շատ շուտով էկրաններին կբարձրանա նոր ֆիլմ 16 մասանոց, փակա գծերը շատ չեմ կարող ասել, որտեղ օրինակ Ստեփանը ֆանտաստիկ ուղակի դերակատարում ունի, շնորհավորում եմ, ես առաջ եմ ընկնում ու քեզ շնորհավորում եմ արտենսիոպ Չենք կարող պատմել։ Ես իրականում դուք կհամոզվեք իմ ասածը։ Վստահ եմ, որ շատ շատ գլուխ եմ գովելու այդ դերիս համար, որովհետև արդեն ես եմ գլուխ գովում, որտեղ է տեղը, որը տես։ Շատ լավ ստեղծագործական թիմ է։ Մենք շատ լավ ենք։ Ինչի են մյուսների համար գլուխ չես գովում։ Ես դե հա տենց հա։ Դե ի՞նչ անեմ։ Ստեփանի մասին գիտեմ եւ նաեւ հեռուստատեսներ գիտի, Վարշավի մասին գիտենք։ Դուք մեզ մի քիչ պատմեք թատրոնից զատ ձեր ժամանակը եւ գրաֆիկը ինչպես է կարողանում հարմարեցնել։ Մենք ձայնագրություններով ենք զբաղվում։ Դե ես ասեցի, չէ՞, կինո ստուդիաներն ա, բայց մի լարվի հիմա, հա, ինչ ինչ ես տենց ֆշշտում Encom։ Չեմ ֆշշտում, չէ՞։ Դե իրականում ասում եմ, ես մի քիչ թատրոնին շատ-շատ եմ ուշադրություն դարձրել ու այս ամբողջ ուշադրությունը սերս նվիրել եմ թատրոնին։ Այդ տարումով երևի կինոն ինձ նեղացել է ինձանից ու տենց չի նայում շատ ինձ, ուշադրություն չի դարձնում, բայց կամ էլ տենց շատ երկար մազերով տղեկ պետք չեն կինոին հիմա։ Մի հատ կող կտնայի։ Դե այն ասում է, մարդն ասեց պետք չէ։ Չէ, ես հուսով եմ եւ ինձ թվում նույնիսկ հստակ որ շատերը շուտով ինչ որ նախագծերում կհայտնվենք եւ հերոստադիտողները, օրինակ ես շատ հնարավոր է որ ինչ որ հերոստատեսային ձևով հանդես գամ շուտով, հենց որ հանգիստ եղեք։ Մի լարվեք ու սպասեք։ Նորակալություն։ Ի հատ էլ Ստեփանին ուզում եմ հարցնել պարային արվեստի մասին, որին տիրապետում է Ստեփանը։ Ես դա առաջ դաս եմ տալիս, այն ինչ որ գիտեմ փոխանցում եմ։ Վարշավ ասեց, որ քո անվան հետ կապված ինչ որ պարզ ստեղծվել է։ Ստեփ պարկա, գիտեք, դոպա պար հայերեն։ Ստեփը հորինել է Ստեփը, բայց ինչ հասել է մեր օրերը, արդեն վերապոխվել է։ Սխվել են ինչ-որ տարերը։ Ցարոք սրտի մենակ Ստեփն էլ մնացել է, մենակ ես եմ պարում։ Իսկ մի բան կպարես մեզ համար, ինչ փոքրիկ կարճ բան շուտ ասեք։ Ուղղակի արևմտա հայերենով Ստեփը, արևելա հայերենով Ստեփը։ Ես դասավանդում եմ, այդքան է։ Սուպեր, մի խոսքով դու չես թողնել, թողել բարային արվեստ։ Չէ, փորձում եմ չթողնել, որտեղ շատ սիրում եմ ու կապված եմ հենց Ստեփի հետ։ Ռիթմի հետ ավելի ճիշտ։ Եվ անադառնանք լուսանկարներին, որովհետև հեռուստատես դիտողներից, ովքեր չեն հասցրել դեռ տեսնել ներկայացումը, մոտավորապես պատկերացում կկազմեն։ Սա դիլիժանսն է, որտեղ մեր հերոսները մեկնում են ճամփորդ։ Դիլիժանս։ Մեկնում են դիլիժանս։ Սա վերնախավն է այդ բանի։ Կնես հարուստներն են։ Կոմսը, կոմսուհին, գինե վաճառը եւ իր գինը։ Դիլիժանսում տարբեր խավեր են, սա վերնախավն է։ Հա, ոնց է կան դիլիժանսում։ Ես էլ եմ միշտ ուզում եմ հասկանալ ձանում։ Այսպես։ Առաջին 10 րոպեն այսպես է խաղում։ Մենք փաստորեն մենք էլ կարանք նստենք դիլիժանս։ Կարանք։ Չէ, էլի մենք հասի։ Հավատացել եմ Ստեփանին։ Բայց ի՞նչ է, ի՞նչ շատ եք կան փորձում, ես շատ եմ անում։ Ահա, Ստեփան դամ փորձում։ Շարել ես բոլորին։ Այո։ Իսկապես ես դերը Ստեփի համար շատ լավ էր ու հիմա էլ շուտով ֆիլմով հրաշալի դեր կունենա, իսկ այս տարի արտավազները ինձ սպասում են։ Վերջապես տղեց սիգարետ եք տանել։
Նարեկին դես։ Նարեկին։ Դե մեջտեղում ես եմ, եւ մյուսները։ Մյուսները։ Այդպես է մեծամ ինքը։ Չէ, ինվարպետն է կողքս, պարոնակոկյանը, Գագիկը, Գագիկն է Մարտոյան, Արմինը, Զակատարը։ Ես ոչ ես դու գնացել ես դավեր են յութ։ Հա, ես չկամ դրա համար։ Այստեղ մտածում են թե ինչ պիտի անեն, ինչ անեն, որ ինձ համոզեն։ Քեզ տախեցին այստեղ, այնց այստեղ քեզ տախեցին։ Հետո։ Գիտեմ, գիտեմ։ Մեր իրականությունը շատ մոտ։ Շատ հետաքրքիր է ստացվել, որտեղ։ Հա, սյուրռեալիստական նկարա է։ Բայց իրականը։ Հա, իմաբսո։ Գացի, որ ինչ որ մի բան է։ Սեցեք։ Բայց ինձ ավել լավ է։ Հա։ Աղջիկները ավելի։ Դե բայց տեսան նենցա, որ նենց էլ էր երևում կարող է, չէ՞։ Կարող են լինել։ Ես էլ արդեն ուրախանում երկում բարում են ինձ ուղարկել են։ Ազատվել են ինձնից։ Վերից որ։ Ահա։ Ահա էս։ Դե ներկայացնում եմ քաղաքս։ Երևի խոսել եք միջև մեր գալը, որ պատկերավոր է, այսինքն հաճախ նկարներ են ստացվում իբոք պաուզաներով է եւ այդ պաուզաների մեջ մարդիկ ճանաչում են հայտնի նկարներ, կտավներ, սա էլ այդպեսի տեսանի մի հատված է, պահ է։ Ես լավ ֆիքսել եի այդ հատվածները ու շատ հավաներ իրականում։ Ինչ լավ է։ Իդեան։ Շատ լավ։ Ահա, ես Մոսկվայում ենք։ Սա արդեն Փարքի դափնիներն ենք վայելում Մոսկվայում։ Չեն կարող։ Գոնե մի քիչ խաղան, որ հա բան։ Բայց այդպես է։ Անենց վատ անցավ։ Սարսափելի։ Ահավոր։ Նարինեն է, Վիտան, նկարչուհին ներկայացման, որ կարելի ասել համահեղինակ է, իսկապես որ շատ-շատ լավն է ձևավորում ներկայացման եւ զգեստները, Վարշամը եւ ես։ Վարշամը տանջված, օգնած արդեն։ Դե իրականում մեր թատրոնը արտահայտ չի իրանը։ Սա դիլիժանսի ամբողջական կազմն է։ Ամբողջական կազմն է, ներկայացման սկիզբը, էլի որ սենց գնում ենք։ Հետ եք գնում, բայց արդեն։ Հա, հա, ճիշտ է, արդեն ֆինալն է սա, ճիշտ է։ Հա, դու արդեն տես լացակումած, զամբյուղը չկա արդեն։ Իրենք ուտում խմում են էլի։ Ինչ կա, չկա, ստյոպը ձեռքից վերցրել արդեն։ Շատ լավ, էլ բան չենք պատմում, ճակետները չենք բացում, մնացածը թատրոնում։ Բայց ես ձեզ դեռ բաց չեմ թողնում, որովհետև մենք ունենք հետաքրքիր էքսպերիմենտ ձեզ համար, որը եւ դուք եւ հեռուստադիտողը կիմանան շատ կարճ դաթարից հետո։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն եւ սպասված էքսպերիմենտը Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի իմ շատ սիրելի դերասանների հետ, ինչպես խոստացել էի, հիմա ես դες բացատրում եմ կանոնները։ Նախ լցնում ենք այստեղ ջուր։ Ջուր։ Դեռ ջուրը խմում ենք։ Չէ, այդքան հեշտ չի, ես բաժակները տալիս եմ Վարշամին եւ Տաթևին։ Դուք պահում եք։ Իսկ դուք քանի որ այդքան ասեցիք ընտանիք, մենք հասկանանք հիմա ձեր թիմը ոնց է աշխատում։ Ես տենց բան եք ասում։ Դուք պիտի կարողանաք սրան գցել բաժակների մեջ առանց վնասելու ձեր ընկերներին։ Նարեկ, պատվի հարց է։ Վարշամ, ուշադիր։ Պատվի հարցն էնա, որ չվնասեմ քեզ։ Ձեզ շատ կարճ փոքրիկ բեմա բաժանում, մի այդքան արդեք չեք լավ։ Գնացինք վար։ Ոայ, վայ։ Իրոց։ Նարեկ, Վարշավ դու մի շարժի համար։ Դան սպասի։ Ստյոց սպասի, դու երկուած գցել ես Նարեկը մի հատ։ Հիմա երի մի բար։ Ինչ անեմ, անշարժ բանեմ, ես թե տեսիմ։ Նարեկ, ահա։ Դե ինքը արտավածտ որ ունի։ Վարշ, լնա են կողմ արտավածտին, ասես։ Նարեկ։ Որոշել եք մի Վարշավ իմ ջուրը։ Ամի շարժը բաժակը, այդ ազնիվ շարժ։ Այս դերից քցի։ Ազնիվ չի։ Նայ, դե չեմ շարժում, բասկետբոլի բանա պատի։ Սպասի, սպասի։ Ինձ դու ես ինձ փորձության դարձ, սպասի։ Դես չշարժեցի։ Չնայեք շարժի։ Իվարկյան։ Միլոպե նայեք, ստերին չալնում։ Ահա, լավ, համարյա է։ Դավայ։ Բաննա։ Իստո 1-0-ը ավարտվելու է։ Ինչո՞վ դու լավ, բարձր քցի ես կբնեմ։
լավ, էլի։ Նարե կավա դու էլ բացի։ Նա դիշ գանդա։ Նար չգցես, հարա սրի կարես։ Բայց ես ինձ գցի։ Ստոպ։ Մի դոպե, նարե դու էլ չգցես։ Ապրայս։ Հա, լավ, էլ։ Պենալները երրորդը որ գցեմ, դավա։ Նար ջան, արդարացրու քո արտավազդը խնդրեմ։ Ահա, 2-1։ Բայց մեջ չէ։ Կպավ գնդակները։ Չէ, չէ, չէ։ Բայց հնկավ մեջ չէ։ Ստոպ։ Նար ջան, այդ ընտակ ձրը։ Արա։ Հա, եղա։ Շիշի, զզվի։ Ձերս մայք։ Սկականից։ Այդ ինչ է, Նար ջան, այդ ինչ է։ Պիեսից եք ցիտում, այո։ Դե չի կարելի։ Մենք արտավաշ չունենք։ Դուք արտավաշ ունեք։ Դանի ա դուք։ Ամա, ոյ մեջ են գալուս։ Եկեք ունենալու ոնց։ Գնա գա։ Ստոպի վերջին հարավությունը կլինի։ Հավասար է ստելու։ Լավ, շանս կա։ Մերը, մերը։ Դա կտեղը։ Ստոպ, շանս կա։ Օ, միրոպե, միրոպե։ Շատ ու շատ դիր։ Այսինքն էսի բաննա, եթե ցիր կրվում ենք, ստոպ։ Ստեպ, շատ ցիրուն տաղավար ունեք, լուսավորություն։ Շնորհակալություն շատ։ Շատ բնական։ Բայց չի աշխատում, հասկացա։ Ստեպ ջան, գործից, գործից խոսի։ Վերջացավ։ Արտավազդ ունեցողները արդարացրին։ Էլի արտավազդ։ Բայց շնորհավորում եմ Տաթև ջան, Նարեկ ջան, դուք արդարացրիք ձեզ, բայց հուսով եմ, որ Վարշավայում Ստեպ մի օր ես էլ ձեր հետ միասին կունենանք այդ բաղձալի արձանիկը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, որ եղաք տաղավարում, շատ շնորհակալ եմ ձեզ երեկոյի համար։ Այսքան լավ հուշեր, էմոցիաներ, պատմություններ։ Ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ, սպասում ձեր հաջողություններին ու դրանցից հետո եւս մեկ անգամ ներսում ձեզ։ Շնորհակալ ենք մենք էլ քեզ բոլորիդ ջերմ հյուրընկալության համար։ Ես եմ շատ շնորհակալ ձեզ։ Բայց դատարկաձեռն ձեզ չեմ ճանապարհելու։ Այո, այո։ Ձեզ համար ես ունեմ իմ գործընկեր Ashley Home Store-ի կողմից զեղչի քարտեր։ Գնում եք Ashley Home Store, ասում որ սա ձեզ տվել է ներսը։ Եվ ասել եմ դուրս։ Լիքը բան է փոխվում, չէ՞։ Ձեզ կանչում են ներս ու արդեն թատրոնի համար նոր կահույքը միգուցե կարող եք հատկապես թատրոնի ենք սպասում։ Իսկ կարող ես 4-22-ով բանը ահին բան կառնել թատրոնի համար։ Փոքրիկ աքսեսուար իմ գործընկեր Ashley Home Store-ի կողմից։ Ես իսկապես շատ լավ կզգամ ինձ, եթե տեղ գտնի համազգային թատրոնում սա։ Ես հուսով եմ, որ այս շատ ճաշակով ժամացույցը անպայման մեր նոր թատրոնի շենքում տեղ կգտնի։ Շնորհակալ եմ շատ-շատ։ Կգամ, կտեսնեմ։ Կուրախանամ ստուդիա։ Ինձ հետ էին այստեղ Սո Սարգսյանի անվան համազգային թատրոնի իմ շատ լավ ընկերները, սուպեր դերասանները։ Այսօր ներսարի գիշերային շոուն այսքանն էր, մնացեք բարով, կհանդիպենք շատ շուտով։